մինչև Քաթարին անցնելը։ Այնտեղ հիշենք, որ հայ 1930 թվականին ես ուզում եմ խոստովանություն անեմ։ Ես դեռ փոքր էի, երբ փոքր էի, իմ առաջին հեռուստահաղորդավարը, ում համակրել եմ եւ սիրել եմ, դա եղել է համայնքապատկեր հաղորդումը եւ դուք եք եղել։ Ես ուզում եի սա ուղղակի միջև սկսելը խոստովանեի։ Լավ, ուրեմն Քաթարը թող մնա աշխարհի չեմպիոն։ Ես սա ուզում եի այսօրվա հաղորդումը տենց սկսի։ Ես առաջին անգամ երբ նայել եմ ինտելեկտուալ շոու եւ ասել եմ այս հաղորդավարը այն է, ինչ մեզ պետք է, դուք եք եղել։ Քանի տարի կան մեր մտած խոսում եմ։ Ես չեմ բերում ես հալապ։ Սա ուղղակի փոքրիկ խոստովանություն։ Կներեք, որ շեղեցի, հա։ Տարակ բան։ Ուղղակի որ շեղեցի, իսկ Քաթարը երազանքը կատարվեց։ Չէ, իհարկե կատարվեց, ու էլի առիթն է եղել, որ փողոցում տեսել եմ, չեմ հանդգնել մոտենամ։ Վերադառնանք Քաթարին։ Վերադառնանք Քաթարին, քանի որ պատահական չի, տղաները ինձ կուղեն, եթե սխալվեմ, սա ամենաթանկ աշխարհի առաջնությունն է պատմության մեջ 200 քանի միլիարդ սանյերներով ինչ որ դեպ ստադիոններ ասենք չէ կատարում։ Այնպիսի եղանակ է, նույնիսկ ծմրանը, երբ մեզ մոտ ծմերը, իրենց մոտ շատ վառ ամառ է և 35-40 աստիճան ու ստադիոնները հովացման համակարգ ունեն։ Քանի միլիարդ դոլար է, Արմեն ջան, դու որպես ֆուտբոլային 200 միլիարդ 200 միլիարդ 200 միլիարդ Ես ինչքան հիշում եմ, երկրորդ հորիզոնական բրազիլիանը մի 50 միլիարդ Չէ, երկրորդ հորիզոնական ամենաթանկը Ռուսաստանն է եղել 20 միլիարդ Ես տենց գիտեմ։ 7 նոր ստադիոն են կառուցել տեղը, երևի թե ամբողջ գումարը ծախսվել։ Ու արաբական աշխարհում առաջին անգամ աշխարհ առաջացում։ Ոչ միայն մարզադաշտեր, այլ հյուրանոցներ։ Ես ընկեր ունեմ, անցած տարի հյուրանոցում բուքը արել համար, այդ հյուրանոցը դեռ չէին կառուցել։ Այս աշխարհի առաջացման համար անկեղծ ավելիները կառուցել են, կառուցել են, ինքերը բոլորն էլ ասել են։ Ամանում ստացա։ Չէ, կարծում եմ սկսել լայն գալիս։ Ոչ բառը մենք դեռ։ Ու մեր գալիս է դա գնդակ, էլ չէ, վաո։ Չեմ ասում, ասես, իսկ երբ ենք մենք լինելու աշխարհի չեմպիոնատում, այդ հարցին ես թվում եմ Պարոն Արզումանյանը։ Երբ ինչ, չէ, կարող են ինչ որ ասես բան թուղթ ու գիր կամ այն մոտ։ Ուրեմն մենք ցնում ենք հաղթել, մենք Պարոն Արզումանյանը պետք է պատասխանի, ենք այն գիրն են։ Հա, ինչ որ հետո ասում ենք հաղթեցինք, չէ՞ որ ասես մարդիկ ասում են, չէ, այո, ու մենք ցնում ենք բարդ դիտեք, իմանայի, հաղթեցինք թե չէ, տեղ ամբողջ խնդիրը դրա համար չենք հաղթում։ Կարո՞ղ է։ Չէ, որ հաղթենք, ընդեղ կլնենք։ Չէ, իդեպ ես ներկայացնեմ, եթե չգիտեք, ուրեմն Ռոբերտ Արզումանյանը այն քիչ ֆուտբոլիստներից է, որ ամենամոտն է եղել, որպեսզի մեր Հայաստանի ազգային հավաքականը մտնի Եվրոպայի առաջնություն 2012 թվականին ամենամոտն են եղել։ Երբ որ մենք բանին Իռլանդիայի Իռլանդիայի Վարդան Մինասյանի այդ փառահեղ հավաքականը ակումբներում կանգնած է եղել Ռոբերտ Արզումանյանը, մի ծափար։ Ես ուզում եմ գիտեք ինչ մի հատ sense կարող եմ չէ պատմել, ինչ ուզել պատմել այդ ֆորմատը, ես ուզել պատմել։ Ոքե, ֆուտբոլի ուրեմն աշխարհի առաջնությունը ինձ համար սկսել է 1994 թվականից, երբ առաջին, չէ, 11 տարեկան էի, Մոսկվայում էինք բնակվում, առաջին ֆուտբոլի աշխարհի առաջնությունը եղի, որ ամբողջ բոլոր խաղերը նայել եմ։ Խնդրում եմ, նաև առաջին ալիքով ասա Մոսկվայում կանոնը ինչ է եղել։ Դե Մոսկվայում իման Ռոբերտ է, ուղղակի Մոսկվայում ասում են Ռաման։ Ռոմա։ Ասեմ ինչ։ Դու որտե՞ղ Ռոբիս սուրդ։ Չէ, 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 հավատա Ռոման մոտիկել չէ, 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 նորմալ ինձ որ տարան 5-րդ դասանեի, տանեցիները մի քիչ ֆուտբոլից էլի շեղվեցինք, բայց ոչինչ։ Կարևորը լինի ուրախ։ Դպրոց տարան, իմ դասեկը մաթեմատիկայի ուսուցչուհին, անունը ճիշտ ասած չեմ հիշում, ասեց մալչիկ, կա՞ք ծիվա զավուտ։ Ես մտածեցի 5-րդ 11 տարեկան տղեմ, դու մտածի Ռոբերտը ինչ որ դժվար անուն է, ասացի Ռաման։ Ես մնացի 2 տարի Ռոմայի, բայց 94 թվականի աշխարհի առաջնությունից ինձ համար սկսել ֆուտբոլի հանդեպ մեծ սերը 11 տարեկանից եւ մինչ այսօր ոչ մի ֆուտբոլային հանդիպում բաց չեմ թողնում։ Այդ Միացյալ Նահանգներում էր։ Միացյալ Նահանգներում, այո, եզրափակիչն է Պասադենայում էր։ Անցան տարիներ, մի 20 տարի հետո ես այցելեցի այդ մարտադաշտ Պասադենայի։ Բայց այդ ցի խաղը վերջացել։ Չէ, գնացի։ Բրազիլիա, Իտալիա խաղները այնտեղ ժամի խնդիր էր, գիշերը 3-ի, 4-ի կողմերն եմ նայել այդ խաղը, այնպես քնաթաթախ, բայց ցավոք Իտալիայի հավաքային է երկրպագում Ռոբերտո Բաջոյի
Շեխարվածը Ռոբերտը այդ մեկն է, Պոչիկը, Պոչիկը, այո, Պոչիկը։ Այ այդեն որ չխփեց։ Այո, բարձր հարվածեց։ Ուրեմն այս մեկ ռեկորդակիր չեմպիոնատ ենք, հա, տեսնելու։ Այսինքն մեկ անթե գումարային ռեկորդ ունենք, մեկ ունենք շուտ տեխնոլոգիաների ռեկորդ, որ մեկ ունենք անհասկանալի ֆուտուրիստիչիսկի բան, հա, մարզադաշտեր, որտեղ կան ապագայի, էլի, ապագայի։ Այո, բա փակված, կարող բանոբապ, չէ՞, երևի բկտ մարզադաշտեր, որոնք փակվում են, այնտեղ կան ներներից դունից պատրաստված մարզադաշտեր կան։ Մարզադաշտն աշխարհի, որ կարաս քանդես, տանես ուրիշ երկու։ Իրականում տենց էլ անելու են, աշխարհի առաջնությունից հետո տանելու են Աֆրիկա։ Չելուրս, հա, նվիրաբերում են աֆրիկյան աղքատ երկրներից որից է մեկ։ 784, եթե չեմ սխալվում, կոնտեյներա, որ ստադիոնի անունը հենց 784։ Ահա, հենց, հա։ Հեշտ է։ Եթե թվերը ճիշտ կամ 874 կամ 784, ներկան չի։ Երևի Էլ ուրիշ ինչ ռեկորդներ արդեն կան։ Կարելի է խոր ռեկորդների մասին է խոսել։ Դե իրանց մասին է, կարելի է։ Քանի որ այս աշխարհի առաջնությունը շատ սպորտսմեններ, շատ հումանիստներ բոյկոտում են, քանի որ այս աշխարհի առաջնության կառուցապատման ընթացքում ամենաշատ մարդն է մահացել։ Մահացել է 5000-6000 հոգի, հա, լիքը ֆուտբոլիստ, նույնիսկ ասել է չեմ նայելու այս առաջնությունը։ Պակիստանից, Շրիլանկայից, Բանգլադեշից, Չինական պատի կառուցման ընթացքում ավելի անգամներ է։ Ահա, այդքան մարդ մահացել։ Ամենայնիկ Ռոսնա, որ Տոնի Կրոսը Twitter-ում Բայց չի խաղում Կրոս Գերմանիայի ազգային հավաքականի նախկին ֆուտբոլիստ Ռեալ Մադրիդի, ուղղակի Արտուր հարցնում է, որպես դու խոսիած հաղորդավար պատմում ես այս ակումբի համար։ Արքայական այս Ռեալի ու աշխարհի ամենասիրուն անունազգանով մարդը Տոնի Կրոսը, հա, ինքը բրենդային կոչիկի իտալական ինչ-որ խանութի։ Կասես բան FIFA-յում մի կարող են խոսել, չէ՞, կասեն Արտուրը ոչ ոք չի հասկանում, դրա համար խոսում ա օրինակ։ Կասես բայց FIFA-ն որ դե չէ, սենս չեն կանի, որ այս հավաքականը հաղթի, որովհետև այս երկրում անհնարին է որ անցկացվի չեմպիոնատը։ Հաղթող, դու գիտես հաղթող Եվրատեսի նման չի։ Եվրատեսի, դու գիտես Եվրատեսի նման, այո, գիտես նման։ Ո՞վ հաղթում ան դա։ Գիտես անցածը քաթարն է։ Դու գիտես դրս այս աշխարհի հարցը մանկականներ կա։ Բայց մա շուտով կլի չեմ մոտ։ Ինստովումա հիմա։ Այսինքն կա sense մի բան, որ ասում են, գիտեք ինչ, իրենք քիչ երկրպագու ունեն, քիչ մարդ ունեն, օրինակ Հայաստանի չեք ասի, ինչքան են լավ խաղ, չէ՞, քաղելու։ Ինչու՞, քվյարկելով չէ, չէ։ Չէ, չէ, քվյարկելով չէ։ Ինստովումա ֆուտբոլը անկեղծ Արմենի հետ լրիվ ես համամիտ եմ ու համաձայնեմ, ֆուտբոլը հաղթում են միայն ու միայն մարզադաշտում եւ աշխարհի առաջնության այդտենց մեծ մասշտաբով հանդիպումներում, այդ ձեր ասած կոռուպցիան, այդտենց ոնց որ ծանոթով ինչ որ մրցավարները օգնեն, չկա։ Ինստովումա չկա։ Չէ, բայց ինչ վերաբերում է տանտեր որոշելուն կա։ Հա, իսկ տանտեր որոշելուն կա, իհարկե։ Դե պետք է ունենաս ենթակառուցվածներ, մետրո, մետրոներ, կայաններ, մետրոյի ամեն ինչ հյուրանոցներ, պետք է համապատասխան քանակի մարզադաշտեր ունենաս, կարող ես հեռավորություն ապահովել։ Ու դրա վրա ասում են, որ մի քանի երկրում հասկացա։ Երբեք չեն կարող ապահովել։ Ես ես վերջերս դոկումենտալ էի նայում, որտեղ պատում էին Քաթարի առաջնությունը, ոնց է որոշվել, որ Քաթարում պետք է անցկացվի, ու այդ ամբողջ ամերիկյան բացահայտումներ, թե ինչ է տեղ ունեցել, այնտեղ պատկերացրեք, մրցում են իրար հետ Քաթարը, Միացյալ Նահանգներ ու Անգլիան, որտեղ պետք է լինի աշխարհի առաջնություն։ Քաթարը այն որ բոլորի համար ինչ-որ աութսայդեր երկիր է, որ անհնար է, ու ցույց են տալիս մարդկանց դեմքերը, ովքեր եկել են իրենց դելեգացիաներով, իդեպ Միացյալ Նահանգների դելեգացիայի ղեկավարը, եթե չեմ սխալվում, կամ Ջորջ Բուշն էր, ինչ-որ նախագահ էր 2010 թվին էր, կամ Քլինտոնն էր, չգիտեմ, ինչ-որ մեկը նախագահներից մեկը, չէ, նախագահ չէր ինքը այդ ժամանակ, ոնց նախագահներից մեկը, ու կար նկարներ, որ ցույց են տալիս, որ այդ ընտրությունը ինքը իր հյուրանոցի այլիները ջարդել են, դրա համար չանցած նախագահները, չէ, իմպիչմենտ անես են գնաց դից հյուրանոցի համարի ամեն ինչ ջարդել էր դրանից հետո, որովհետև իսկականից անհավատալի է, ու ամբողջ ֆիլմը պատմում է նա մասին, թե ինչ կոռուպցիոն մեխանիզմներ է եղել, ու ասում է ակնհայտ, օրինակ FIFA-յում ինչ-որ կան մարդիկ, այդ գործկոմի անդամներն են, ովքեր ունեն ձայն քվյարկելու, այսինքն ընդհանուր առմամբ մոտավոր 25 թե 26 հոգի է որոշում,
Ova, որտեղ այլ ներ աշխարհ արածվա դա միացյալ նահանգների ընտրությունների պես, այսինքն ես Աֆրիկայի ես 26 երկրների տեղ կարամ ձեր դուք։ Ահա, այնտեղ ոնա Աֆրիկանունի 3 հոգի։ Ու պատմում է մի աղջիկ, որ այդտեղ ամեն մի ձայնը կարևոր է եղել, որ կոնկրետ քաթարից այդ շեյխերը բաց քննարկումների մեջ էին, որ օրինակ համար 2 միլիոն դոլար ու դու քվեարկում ես։ Չէ, լավ 3 միլիոն է, ասես ու այս ոնց ցույց է տալիս, որ արդարացված է, որ փող ունեն ու ամեն ինչ կարողանում են կազմակերպել, որ այս պայծրությամբ ամենայն դեպս ամեն ինչ բարձր մակարդակ։ Դե բայց իստոմա առաջնությունը վերջանալուց հետո մենք կհասնենք։ Ինչո՞ւ էս բա ամեն ինչ իդեալ գրեթե իդեալական է։ Արդեն ինձ համար մի քիչ անսովոր է, որ ամառա չի առաջնությունը։ Դա ամենավատը։ Մի քիչ անսովոր է։ Չէ՞ որ իրանք բարով դիելն են, չէ՞ ինչ որ դաուկներով կբանդրով։ Կամենից բյու Ուղղակի հայ հերոսների համար դա փոքր անսովոր, դրսում չես կարողանում գարեջերով նստես, նայես վայելել խաղի, մա տանը պետք է թեյով, մեղրով պետք է նայես աշխարհը վերցնես։ Եվ խոսքը բան չէ, կամի թատրի խոսքը կտրենք, եւ այժմ խոսենք ֆավորիտների մասին։ Տարա։ Սմայս իրավիճակում պարոն Արզմանյանը գնա պրոֆեսիոնալ։ Ես առաջարկում եմ ամենապրոֆեսիոնալ կարծիքը ասի ֆուտբոլիստը։ Աղթողի մասին։ Ահա։ Ու ֆավորիտների, ֆավորիտների ցանկ։ Ասա ով աղթելու գնանք։ Է դա էլ է ինչի՞ բան, չէ՞։ Պորտուգալիան ասա գնանք։ Ու միջանաց մարդ կա սեղանի շուրջ, ով մի խաղի մասնակցել, որտեղ 2 գոլ ա եղել, մեկը ինքնախփել, մյուսը Քրիստիանո Ռոնալդոն։ Ես առաջակա մի անգամ էլ ծապարեմ ակումբ։ Հա, ա եղել, երբ մի գոլ ինքնախփել, մյուսը Ֆերնանդո Տորեսը։ Տորեսը բացեց հաշիվը Իսպանիայի։ Բայց հետո մատան չէ խփեց երկրորդը։ Ասում եք մետրոն ցեր, բայց չի միշտ։ Մատան խփեց, առաջնա Տորեսն էր խփել։ Կարծիքը լսենք Արմեն ջան։ Իսպանիա Նիդերլանդները։ Գաղտեն։ Գաղտեն Նիդերլանդները։ Ոնց եմ սիրում Նիդերլանդների թիմը։ Մայց ես ուղիղ հասկանում եմ ինչի Նիդերլանդները։ Ինչի, ինձ հետա գրքիր է։ Դե մի բան։ Որտեղ տատալները։ Ուղղակի ես ասեմ, ես էլ չեմ հասկանում։ Չէ, անկեղծ իսկ ես երկրպագում եմ արդեն երկար ու շատ ձիգ տարիներ Արգենտինայի հավաքականին եւ ցանկ մի քիչ ճիշտ ասած վախով, մի քիչ վախում եմ, ես չի որ հիմա դուխով կասեմ Արգենտինան կհաղթի, բայց երազում եմ Արգենտինայի հավաքականը հաղթի եւ եւս մենք երազանք ունեմ այս աշխարհի առաջնության հետ կապված, շատ եմ ուզում Պորտուգալիայի եւ Արգենտինայի հավաքականները հանդիպեն եզրափակչում, որ վերջապես Ռոնալդու եւ Մեսի այդ հակամարտությունը նաեւ աշխարհի առաջնության Ընդքան երազանք ունես։ Չէ, ասակ ինչ գեղեցիկ կնա։ Նատել միքսեր, արդեն ասա։ Այո, շատ գեղեցիկ։ Այո, այո, գեղեցիկ նա։ Շնորհակալություն պատասխանատուն։ Արդեն ժամանակ։ Քեզ լագիստիկա։ Կարծես, կարծես համանքապատկեր խաղի աշտարակը ես բերեցի աշխարհում։ Իսկ ես երբ որ նա գիտեք մի անգամ ես հիշում եմ, որ մենք կնոջս հետ Պորտուգալիայում ենք եւ նայում եւ աշխարհի այդ Ռուսաստանում որ չեմպիոնատն է 2018 թվականին եւ մենք նստած ենք շու կաֆեում նայում ենք մարդիկ ասում վաու բարձրապես կոկերես նստած էր ու նայում ենք եւ Պորտուգալիաներ եւ Ուրուգվայը չեմ իրանում ինչ որ դե մի քիչ ավելի իգուցե Իսպանիան կա այո այո խաղացել 3-3 վերջացավ Իսպանիա բաշխեց եւ ուրեմն ես նայում եք եւ քինես ասում Սուդյան ոնց է անգլերեն ասում ռեֆերի ասում who is the referee մենք էլ smart is պորտուգալացի ֆրանսասես իտալիան ինչքան ցույն կար այդ մարդու բանի մեջ իտալիան էլի ոչ մի արդեն հասկացանք էլի որ երևի իտալացիները չեն սիրում պորտուգալիան կամ իսպանիան ավելի շատ է Մեն Արմեն, ասա, դու ֆուտբոլային մասիմա բուզական էր քաղի մոտ։ Դու որպես եվրոպական գծի պատասխանատու այս հաղորդման։ Պետխաղում Պորտուգալիան 3-3 չէ՞ վերջացավ։ 3-3 վերջացավ։ Բայց համատուկ հակակրանք ես չեմ կարծում, որ իտալացիները պորտուգալացիների նկատմամբ ունեն։ Ֆրանսիա-Իսպանիա եթե հետաքրքիր համադրությունը կա, գիտեմ, որ Ֆրանսիան շատ են սիրում իսպանացիներին, բայց հակառակը չէ։ Ինքը սիրելը գիտի, սիրելը գիտի։ Ես սիրելու ցամ ուժ։ Ես շատ եմ ասում Արգենտինան, իսկ ձերը Արթուր ջան, ձերը Պորտուգալը չի։ Ես սիրում Պորտուգալիան, ես միշտ սիրում եմ Գալանդիան եւ փոխանում Նիդերլանդներ, ես սիրում եմ Արգենտինան, չգիտեմ ինչ փոքր։ Երբեք բոլոր հավաքականներին դուք ասացիք ֆավորիտ արդեն։ Բրազիլիան երբեք չեմ սիրել։ Իրաստիմա Բրազիլիան։ Դա երբի դա ինչ որ ասում են, ասես, բան ասում են ինչ որ եղել է 94-ի ինչ որ հաղթել ասում լավ էլի։ Ինչու են դուք ֆուտբոլ խոմ։ Դա ասում Արթուր, բա ով խաղա։
Այդ մարդիկ գնդակներով են ծնվում, ասես բանացով ասում ոչ։ Ես ուզում որ եվրոպացի խաղթե։ Արտուր, դու ռասիստ ես, կամ չգիտեմ ինչ որ ասես բան են ասում, էլ կամ եվրոպացի դու ուրիշ բան անես, մարդիկ կո ֆուտբոլ խաղան։ Շատ լավ, իրանք մոտ լավ է ստացվում։ Արտուր, ինձ դու զբաղվի թատրոնով դել կամ չգիտեմ ինչ։ Իսկ այդ մի հոգի է այդ Արտուրը։ Ձեզ դեռ բաղարմի գալիս է։ Գալիս է ասած դա դա։ Եթե մի հոգի է խորտը շփվեք էլ այդ լինա։ Բոլոր խորտը։ Իսկ այդ իրանի ծամերից գալիս։ Ներքին համոզմունքն է, որ Լատին Ամերիկյան հավաքական հաղթելու։ Լատին Ամերիկան 2-ն ու մաքսիմ 3 հավաքական կարող է ասել։ Մաքսիմ 3, Արգենտինա, Բրազիլիա, Ուրուգվայ։ Իսկ Դանիան կլինի թաքնված ֆավորիտներից։ Դե, ես համաձայն չեմ ինձ հետ։ Չէ, Դանիան։ Ինչա Դանիան միշտ համարում թաքնված, ոչ մի բան չի հաղթում, միշտ համարվում է։ Հա, էլ ես միշտ երբ միշտ։ Դե 92 թվականին է հաղթել ու այն շատ համարվում է։ Դե օրինակ այս տարի Ֆրանսիային թե ոնց գրեց ինքը ազգերի լիգայում։ Հավաքականը, բայց չի համարվում միշտ։ Ես համաձայն չեմ Դանիայի։ Որտե՞ղ ունի ակնհայտ 10-տեղ աստղեր ու այդ հավաքականներին, ովքեր լավ են խաղում, ու շարունակաբար լավ են խաղում, ինձ համարում է։ Իդեպ Արմեն ջան, Դանիա ասեցի մի հատ է ծապտալու թեմա կա։ Այն հավաքականում եղել որ Դանիայի հավաքականի 2 անգամ հաղթել ենք մենք։ Մի հատ էլի ծավալ։ Իհարկե, Դանիայի ազգային հավաքականի, այո։ Ոչ թե Գրինլանդիա, այլ Դանիա։ Մի հատ մի անգամ, այլ 4-0 ենք հաղթել։ 4-0, բայց 4-0 դա 2 անգամ է համար։ Մի հատ 2-0, մի հատ 2-0։ Ես Իսպանիային եմ երկրպագելու, ոնց որ ես 47 տարի է։ Այս տարվա Իսպանիան ինչ-որ հույսեր արտնացնող հավաքական է։ Դե, մեկնաբաններ է, զոնաբաններ։ Իրանք այնքան են խաղի ժամանակ խոսում, չեն զգում խաղը։ Բայց Իսպանիայի հավաքականի հարցակման գծի բոլոր խաղացողները իրենց ակումբներում պայստեր են խաղացողում։ Տենց ինքը Եվրոպայի առաջնությունում կիսաեզրափակիչ ասավ Իսպանիայի հավաքականը։ Բայց ինձ թվում է, այս աշխարհի առաջնությունում մի քիչ ցենս կարող է առաջ ընկնելով ասեմ, ինձ թվում է շատ անհետաքրքիր ու անմարդկային ձևով հաղթելու է Բրազիլիան։ Շատ է, որ անհետաքրքիր, որ այտենց հաղթելու է։ Անհետաքրքիր ու ես պրագմատիկ չեմ։ Չէ, պրագմատիկ չեմ։ Չէ, չեմ որ շատ, ես չեմ պատկերացնում, ես չեմ պատկերացնում ինչ պետք է լինի, այսինքն որ Բրազիլիան չեմպիոն չի դառնա։ Միակ քննքրիմ համար Բրազիլիան մարզիչն է։ Բայց ոչ մի դիրք չկա, որ ինչ որ թույլ մարդ կա։ Դարպասապա, անգամ դարպասապայի դեպքում 2 top դարպասապա, պաշտպաններ, լիսապաշտպաններ, անգամ են 3 հոգի չէ դարպասապա կանգնել։ Այո, 3 հոգի թույլ մարդ։ Տիեզերական հարցակում, ես չեմ հավատում։ Այս իսկականից այն Բրազիլիանը, որը որ չգիտեմ 2002-ին կար, վերջապես ինչ որ շատ աստղային Բրազիլիա է լի հայտնվել, որի խաղը նայել է ինստումա աճակալի։ Պարոն Արզմանը չի հավատում Բրազիլիային, ոչ Նիդերլանդներ։ Ռոլոնը լավ ուտում։ Միշտ էլ աշխային ա եղել Բրազիլիան։ Բայց ոչ միշտ այնքան։ Բայց այդ կարևորը թիմն ա ու անձնակազմն ա, բժշկական անձնակազմ եւ այլն, դա եվրոպացիներն են ուժեղ։ Ուժեղ բժիշկներ կան Բրազիլիայից տարի։ Օտոմնա բուժեր կա։ Իսկ մարզիչները կա ցես տոպ քիչիկ 3 մարզիչներ եւ դուք ասում եք, բայց այս մարզիչները այս չեմպիոնատին չկան։ Այլիկ իհարկե գوار 1.50 հիմնականում ես մի քիչ ինձ թվում է տղաների մեծ համաձայն կլինեն հավաքականի մարզիչները ու ակումբային ֆուտբոլի մարզիչները տարբեր են իրարից ու իմ համար ամեն դեպքում առանց ինչ որ քարկցելու մյուս մասնագետների վրա, բայց ակումբային մարզիչները լրիվ ուրիշ մակարդակի մարզիչներ են միշտ, իսկ հավաքականները մի քիչ ավելի ուրիշ երևի թե մակարդակի կամ թոփ մակարդակի, ովքեր արդեն տարեցեն ու ակումբային այդ այսինքն մարզային, այսինքն ակումբային մարզիչները իրենք ավելի շատ մարզիչները լավ, նայեցի ի՞նչ մարզ է, էլ է դա։ Դե ակումբային մարզիչները ավելի շատ են, ավելի սնայերներ են, այսինքն իրենք։ Հա, իհարկե, քանի որ իրենք տարվա ընթացքում, եթե չեմպիոններ, եվրոգավաթներն են, մի 50 խաղ խաղում են, 50-ից ավելի խաղ են խաղում տարվա մեջ։ Իսկ հավաքականները Ռիտերը 10-ը։ Հա, 10 քիչ են էլի, իրանք այնտեղ շուն բացված է ձեռները էլի, կոպիտ ասած բացված է, ավելի շատ։ Օրինակ, բերեք Իսպանիայի հավաքականի գլխավոր մարզիչն ինքը Բարսելոնան էր մարզում, եկավ Իսպանիա, հիմա ասում են աշխարհահռչակումից հետո գնալու է ու Մադրիդի Ատլետիկո։ Այն մարզիչները, ովքեր ակումբային ֆուտբոլում եղել են, համաձայն եք թե չէ։ Դե չկա ֆուտբոլում դու ակումբի մարզիչ ես, հավաքական։ Չէ, ավելի մարզիչն ես, օրգանաս հավաքական։ Չէ, մարզչին ավելի հարմար է ինքը լինի մարզի հավաքական, թե այդ ինդիվիդուալ, այսինքն տարվա ընթացքում 10 խաղը իրան հերիքա
ինքը չի հոգում, այն ամբողջացած աշխատանքը։ Հողի առումով ոնց է։ Չէ, դե օրինակ Ժոզե Մորինյոն միշտ ասում է, որ իրեն շատ անհետաքրքիր հավաքականներ մարզել է։ Դու պրոցեսի մեջ չես դու մարզում։ Դրա մասին խոսում եմ, այսինքն ադրենալինը մարզի չա, բավարար քիչ է հավաքական ընդրում մարզելու, եթե ունենում եմ ցան հնարավորություն։ Ու ինչ որակի մարզիչների, թե որակի չէ, այսինքն ի՞նչն է ստիպում մարզին ընտրել ակումբ եւ հավաքականի միջով, ինչի համար ընտրում ակումբ, ինչի համար հավաքականի ֆինանսներից։ Բացի ֆինանսից, ինձ հետաքրքիր է, որտեղ ֆինանսը արդեն մտագնում է ամեն ինչ։ Անհատական է, չգիտեմ, երևի ավելի տարեցները սիրում են ազգային հավաքական մարզեն, կարելի է տենց հասել ինչ որ տեմպը ավելի քիչ է։ Պարզ ձեռը բացվի, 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 այդ արդեն աշխատանք ունի։ Նա արդեն իր համար արդեն է ստաց, գինիո, լաց բանի վալ։ Իսկ ինչքան է ազդում ֆուտբոլը քաղաքականության վրա։ Քաղաքականության վրա շատ շատ։ Բա շատ շատ։ Իսկ հակառակը Ռոբերտ 10 միլիոն պես, սպասի Ռոբերտ, թող another Ռոբերտը խոսա, please։ Դե միչեմա չենք մտել աշխարհի առաջացում։ Դրա համար մեկ մեկ հետ կաճի, չենք որ չէ։ Այս ամեն ինչը քաղաքականությունն է։ Հա։ Օրինակ չեք։ Չէ, խաղի վրա չի ազդում բնականաբար, բայց բայց իմ կարծիքով ֆուտբոլ, պատկի, այսինքն զոր ընտրում են քաթար դրա համար։ Չէ, այսինքն FIFA-ն, FIFA-ի հզորությունը որպես կազմակերպություն մենք կարող ենք համեմատել ինչ որ մի գիտեք հետագրքի տարամի հետ, որը կարող է ուղղակի քաղաքականություն ասելով մենք ինձ թվում է հայերս հասկանում ենք որ չէ, մենք հասկանում ենք ինքը ավելի հայկը, չէ, ինքը այո, ինքը շատ գլոբալ է FIFA-ի դեպքում, իհարկե կա քաղաքականություն, իսկ մենք հայերս քաղաքականություն հասկանում ենք որ էկոնոմիկայի նախարարը այսինչ ասեց, այնի հետ քաղաքականություն չի, քաղաքականությունը գլոբալ բան է։ Օրինակ եթե դոկումենտալ ֆիլմում հիմա կարող են ինչ-որ էլի բացայտումի նման տեքստ լինի, բայց այդտեղ կար է տիպ հաստերով, որ Միջելոց Միշել Պլատինին, որ հիմա զրկված է ֆուտբոլից, հենց այդ ես որ լսում եի իրան ներություն, որ ինքը խոսում է, ասում Միշել, ես քեզ էլ սիրում եմ, երբ որ դու խաղա ֆուտբոլիստ ես, իսկ հիմա դու դարձել ես ֆունկցիոներ, ու ես ասում երբ եք ես ինչ որ չգիտեմ, չենք արդեն զրկելու, զրկված է արդեն վաղը, որ կոռուպցիան է ըլլի, եթե բայց ի՞նչ արա, պրոստո այդ դոկումենտալ ֆիլմում պատմում են, որ կոնկրետ Միշել Պլատինի Նիկոլա Սարկոզին կանչելա, հենց դոկումենտալ ֆիլմում է պատմում, եւ այս ձեւ աղել հարցը, Սարկ Պլատինին պետք է քվյարկել եւ քվյարկեր Եվրոպայի կողմից, Պլատինին հակված է աղել ոչ քաթարի տարբերակի վրա, իսկ Սարկոզին առաջարկել են Քաթարից, եթե դու կարողանում ես այնպես անել, որ Պլատինին քվյարկի, մենք չգիտեմ քանի միլիարդի պայմանագիր ենք կապում ինքնաթիռ գնելու, ինքնաթիռներ գնելու, Էրբասերի, ֆրանսիական ինքնաթիռներ գնելու, ու նաև գնում ենք ֆրանսիական Փարիս Սեն-Ժերմեն ակումբը ու դարձնում ենք համաշխարհային ամենաթոփ ակումբներից մեկը։ Սարկոզին էլ որպես երկրպագու նաև այդ ամեն ինչի ոնց որ կանչում է Պլատինին, ու կա այդ դրվագները, որ այդ խոսակցությունը եղել են Քաթարից մարտիկ Սարկոզին, Պլատինին ու Պլատինին էլի, ոչ թե որ թոշակի չի։ Այդ քաղաքականությունը սախ պոլիտիկա է, ես։ Անկեղծ ասենք, էլի ոչ էս, ճիշտ նստենք դուզը խոսենք, էլի ես չէ։ Իսկ եկես։ Այս քաղաքականության դատաստան։ Բայց այ մենք ասում ենք, որ առաջին անգամ արաբական աշխարհում անցկացվեց աշխարհի չեմպիոնատ։ Իսկ մինչև այդ օլիմպիական խաղերը առաջին անգամ Լատինական Ամերիկայում, հա, Բրազիլիայում, Ռիոյում եւ այնտեղ ինչ որ էլ ինչքան շատ ամենաշատ հանցագործությունները բանի ժամանակ, այս ամենը։ Իսկ կարող է լինի այդպիսի մի բան, ասում ենք, թե քաղաքականություն չկա, խաղը միշտ ազնիվ է, լալա համաձայն է։ FIFA-ն ասի, որպեսզի հետաքրքրությունը բարձրանա, օրինակ Միացյալ Նահանգներում հետաքրությունը դեպի իրանց ասած soccer, հա, աճեց, երբ որ եղավ աշխարհի չեմպիոնատը։ Դե մյուսն էլ է Միացյալ Նահանգներում։ Մյուսն է, Միացյալ Նահանգներ, Կանադա, Մեքսիկա։ Երեք միասին ընդունում են։ Չի, ոնց եղել է մյուս առաջին վախտել են գնացել աստղերը։ Հիմա աճում։ Բայց հիմա կատարում։ Օրինակի ֆուտբոլը ավելի Ամենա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 մenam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 
ազգային հավաքականը ունի, կանանց հավաքականը։ Ճիշտ է, կանանց։ Ես Ամերիկայի Միացյալ Նահանգներում, օրինակ Լոս Անջելեսում փողոցով քայլում ես, շատ անհնար է չտեսնես աղջիկների բուծիներով։ Գնում են մարզման, շատ են աղջիկներ, շատ են, բոլորը, հա, կոնկրետ բանը զարգա դրած, կանանց ֆուտբոլը զարգացնելու
արդյունքները տալիս աշխարհի չեմպիոնեն։ Այնը Կատարը չունի նման միտք ֆուտբոլը զարգացնելու։ Իդեպ Կատար, թե Կատար։ Կատար, ոնց է։ Կատար, թե Ակլոյի չի։ Չէ, Կատար։ Կատար, Կատար, այո։ Կատար։ Այո։ Կատար, քեյով չի։ Կատարիա։ Ագենեն ընդունում է Կատար։ Կատարիա։ Բայց Կատարը նաև նաև իհարկե։ Կատար 2022 Կատարը նպատակ չունի ֆուտբոլի կողմը քաշելու, նրանց նպատակները անցկացնել աշխարհի առաջնին ու երբ վերապահայտարություն որ քանդելու են ստադիոնները, այդ եւս մեկ անգամ փաստում է, որ իրենց նպատակը ֆուտբոլը զարգացնելը չի, ֆուտբոլի կողմը քաշելը չի։ Իրանք ուղղակի ուզում էին անցկացնել աշխարհի առաջնին, վերել մարդկանց այդ երկու տարին ֆուտբոլով ապրել իրենք ու վсё։ Ասեմ ավելին, ես նաեւ կարդացել եմ, որ կոնկրետ ընտանիքների պայքար է այդ Քաթարի եւ արաբական էմիրությունների, այսինքն այնտեղ մի թևը Փարիս Սեն-Ժերմենի տերն են, մյուսը Մանչեստեր Սիթի, ու իրանց մեջ էլ է պայքար գնում, ոնց որ sense իրանց առը են, որ ասենք ոնց ռոբոկասի, այ ես գնացի այդտեղ հացկեր, հա, այ դե մի բան, աշխարհությունը վերեցինք մեր երկիր, բա դուք ինչ եք անում, այսինքն մեկ ասում է ես այդտեղ հացկեր, մեկ էլ ես այդ գնացի։ Գնացի այդ ռեստորան։ Այդ ռեստորանը միանգամ։ Այսինքն, հա, ուրեմն ես գնացի չի եւ այդ շենքը եւ այլն։ Այո, Կատարը չի ուզում։ Չի ուզում զարգացի ֆուտբոլը, ուզում անցկացնել։ Ոսա չի ուզում այլ առաջնային նպատակ։ Այս առաջնային նպատակ չի։ Իսկ FIFA-ն ունի՞ էս մի բան։ Եկեք անենք այսպես, որ օրինակ Ավստրալիան կամ ինչ որ այս Ասիայից ինչ որ մի հատ երկիր մտնի կիսաեզրափակիչ, դա կզարգացնի արևելյան վեհի։ 2000-ից 2002 թվականին Հարավային Կորեային եւ Ճապոնիայում էր տեղվելու, Հարավային Կորեային դա ոչ մեկ չի հերքում միջև կիսաեզրափակիչ տարել էր, միջև Իտալիայի հավաքականին եսին ոնց հաղթեց, Իսպանիայի հավաքականին 3 գոլ չհաշվեց, չհաշվեցին։ Այդի աշխարհի ամենա, ասենց ասեմ, իմ տեսած ամենացավալի բանը 2002 թվականին ուրացավար Գանդուր Քամալը դուրս վերեց։ Այո, անունը արդեն ասում է։ Արդեն դել չի ասեք էլ անունը։ Միջալոցյան մյուս մրցավարին էլ Լատին Ամերիկացի անունը չեմ հիշում, հետո գտան, չէ, թմրանյութեր մի Գանդուրն էլ է բիզնես։ Այո, իսկ ծեր հարցին պատասխանելով, նման քայլեր լինում են հիմնականում մարզաձևերում, որոնք որոնց կենտրոնացվածությունը որոշակի երկրներում, օրինակ հիմշամարտում կան եվրոպական զարգացած երկրներ, որտեղ զարգացած չի հիմշամարտը, ու եվրոպայի աշխարհի առաջնություններում երբեմն իրենց մեդալներ են տալիս, որովհետև հիմշամարտում ամենակողմնակալ մրցավարությունն ալին է մեդալներ են տալիս, օրինակ Գերմանիային, Ֆրանսիային, որ իրենք շարունակեն զարգացնել, որ ոչ թե հիաստապեն ասեն մենք չունենք հիմշամարտ ու չշարունակենք աշխատել, բայց ֆուտբոլում հնարավոր չէ նորից ընկրկնում, ովնել հաստատեց, որ խաղադաշտից դուրս փորձեն խաղի վերաբերյալ հարցերը։ Չէ, չէ, շատ բարդ է, դա անկեշտ շատ բարդ է։ Իրոք փորձել եք, չէ՞։ Ես ոնց զարմանում եմ, դա գա։ Եթե դա հեշտ լիներ Հայաստանը աշխարհի չեմպիոն։ Դա չեմ ես։ Խաղադաշտից դուրս բոլորը հարց լուծող են 100%։ Միակ կարելի ասել, միակ մարտավարը ախտելնա, որ չի ընդունել աշխարհի առաջնություն։ Ինչու՞, պետք չի իրենց։ Ինձ թվում է, ա, տարբերակ հերոյ է շատ։ Այդպես բ շատ-շատ, այդպես շատ-շատ, բայց չէ, բայց ավստրալիան օրինակ օլիմպիադա է ընդունել, Սիդնեյում, Մելբուրնել է ստվում, ասում եմ։ Մյուսն էլ է, միակ երկինն է, որ երրորդ քաղաքն է արդեն։ Չէ, Մելբուրնել է։ Մելբուրնել է ընդունել, Սիդնեյն էլ։ Որովհետև օլիմպիական խաղեր ընդունած ու ամառային օլիմպիական խաղեր ընդունած երկիր, ինձ թվում է հեշտ կարա ֆուտբոլի աշխարհի առաջնությունը ասա երրորդը Բրիզբենը, Բրիզբենը, այո, Բրիզբենը։ Պետք է ընդունի, պետք է ընդունի, Մելբուրնը եղել է Սիդնեյն առ ու երրորդը արդեն։ Բրիզբենը անկապ քաղաք է, Կատարի 200 միլիարդ ծախսի մեջ ամենատարօրինակ ծախսից մեկն է, որ աշխարհի առաջնություն ընդունող միակ երկիրն է, որ հատուկ աշխարհի առաջնության համար մետրո են սարքել։ Այո, այսինքն չի եղել մետրո։ Պայմանից մեկն է, որ ռայդերի մեջ գրած է մետրո։ Ինչու՞ է հեշտ, չէ՞, ավազը բարձրացնես զսես բանը։ Այո, ո՞տով այս մետրոն։ Դուբայի նման է։ Չէ, դա դեռ որ Դուբայի նման է։ Անցած տարի մենք եղանք։ Պետոս չկա, հարաբես չկա։ Կատարում Դոհա, ինչ որ։ Իսկ Դոհա, չէ՞ հայերեն։ Դոհա։ Այի վրա շեշտը վերջին բանկից է։ Դոհա։ Այո։ Իրեսպոտ այդպես է։ Դոհա։ Մեզ մոտ է այդպես։ Որտե՞ղ մեզ մոտ ամեն ինչ վերջին բանկին, չէ՞։
Բայց նոր էին պատրաստում, վերջացել այդ աշխատանքներով, այնտեղ կային առանձին վագոններ ընտանիքի անդամների համար, ընտանիքով։ Նոր էին սարքել, դրա համար էր գետնի տակ գրել։ Հեսա բարձրացնում եմ։ Հա, բարձրացնում եմ։ Gold վագոններ կային, որոնք պետք է քարտով մտնել, բայց մենք չգիտեմ, ես եւ Էդվարդ Կալանթայան առանձ քարտ ենք մտնում։ Վերջը իմացանք։ Դու Էդվարդ Կալանթայանը չէ։ Բարսետ կեքով բան։ Ես Դոստովի հարցը։ Ես Դուբայում տեսնել եք անանց վագոն, ես չէի իմանում որ կանանց վագոն, հա։ Ուսես դրան առանցից էս տղամարդի այսպես նայեմ։ Դա։ Ինչու նույնիսկ ինպես մարդիկ, երբ որ գալիս է աշխարհի եւ Եվրոպայի չեմպիոնատ, դառնում ֆուտբոլի ֆանատ։ Այո։ Եվ սկսում են հիշել անունները, անգամ տաքսիստները։ Անգամ տաքսիստները։ Մենք մենակ աշխարհության ֆինալն ենք նայում։ Ես բայց ինձ համար որովհետև այդ ամենագլխավոր բանն է, որովհետև այդ ամենագլխավոր միջոցառումն է, որովհետև սաղաշարը աշխատում է դրա վրա, որովհետև ինձ համար անհասկանալի է։ Դուք ասաք, ես չգիտեմ։ Ես քեզ նայեմ, ես գիտեմ։ Ես ասեմ անկեղծ ինձ համար, ես որպես շատ մեծ ֆուտբոլասեր, ասեմ ինձ համար անհասկանալի է, եթե դու ֆուտբոլ կարողանում ես նայել, սիրում ես նայել, ինչի՞ չես նայում Չեմպիոնների լիգա, Եվրոպա լիգա, Իսպանիայի առաջնություն, ես չեմ հասկանում, ախպեր մենք մենակ աշխարհի առաջնություն ենք դա, դա դու ով ես, որ ընտրում ես դու Absolutely. Ես իշքան բանա փոխել ամենասիրված հաղորդավարը։ Ապի չեմ։ Լավագույն դերասաններն են։ Որտեւ հավաքականներն են, որովհետեւ դու մտածում ես, որ այս որտեւ երկու արհում ամիջ պատրաստվում են։ Նայես, խաղում է։ Ուրեմն ես հասկացա։ Վալիադոլիդը եւ այսինքն Վալիադոլիդը գիտեք դեղ, հա։ Վալիդոլի հետ։ Ես նույնիսկ եղել եմ Վալիադոլիդը։ Վալիադոլիդի 25 կատ։ Մարտին կլինեմ այդտեղ թատրական։ Այսինքն կարելի ասել այն մարդկանց համար եմ ես ասում, ֆիլմային լեզվով ասեմ, դուք լավ կհասկանաք, աշխարհի առաջնությունը ոնց որ ինքը կոմերցիոն ֆիլմերն են, նրանք արթհաուսն են։ Ասենք դե Իսպանիայի առաջնությունը Կիմկի Դուկինն է, էլ ես։ Ջեյմս Կամերոնն է։ Ինչպիսին է աչիբակը լինելու, փառահեղ, թե կլինի Ես էլ առածա էս։ Ընթացքում միշտ տենց է այսպես հիշում։ Հա, չէ, բայց փառահեղ, ես մեծ հույս ունեմ, որ փառահեղ լինելու, որովհետև ներկա եմ գտնվելու։ Ես ունեմ, այո, ես երկու տոմս ունեմ Վիլի Վոնկայի։ Վիլի Վոնկայի շոկոլադ։ Ես երկու տոմս ունեմ մեկի ամենասիրած հաղորդավարի համար։ Իսկ ո՞ր խաղի տոմս ունես, մարդկանց հետաքրքրում է։ Եզրափակիչ։ Չէ՞ լավ լուր, չես ասա։ Այո, եզրափակիչը ես վայելելու եմ այնպես։ Ինձ ուզում քաթար Նիգերիա, աջակերված Երևի։ Չէ, երկու տարի առաջ չէ, նոր մի տարի։ Չէ, բայց դեկտեմբերի 18-ին Ես աղոթելու եմ, որ Կոստարիկա Կամերուն լինի։ Հա, չէ, Դոնեցկա։ Կասիկոն։ Դոնեցկա, դա ֆուտբոլային երկրպագու համար Անեցկա, եթե Կոստարիկա Կամերուն եղավ, դրեմ հենց հիմա պաշտոնապես ասա, եթե տենց եղավ, չես գնա։ Կոստարիկա երկրի։ Ես հենց ասեմ, ես երկրում եմ, եթե Կոստարիկա Բրազիլիա եղավ, չեմ գնա։ Կոստարիկա չի մասնակցում։ Ո՞ս չի մասնակցում։ Կա, կա, Կոստարիկա, Արմենյան, ես ասում եմ, չէ, մեկնաբաներ ուրشادիր չեն մեկնաբար։ Ես մեկ Էդվարդ Կալանթարյանին կխնդրեմ մի հատ ատատա անեք ես։ Որ դու չգիտես։ Կոստարիկան, Կոստարիկա ցես թիմ չի, այսինքն ցես Կոստարիկա երկիր ցես Դա ֆուտբոլ է խաղում։ Օսանովա է։ Այն ինչ ես ասում, բայց 2014-ին չէ քարոտ եզրափակիչ ասան, այտենց տերան։ Բրայան Ռուիսը, հա, ուժեղ ֆուտբոլիստ է, Գեյլոր Նավասը։ Ֆագինես։ Իմիջանը դա վերջին աշխարհի առաջնությունն է, որ 32 թիմ է մասնակցում։ Այն մյուսից անհետացել է 48։ Դե Կենացունեք։ Ուրեմն, շնորհակալ եք հիանալի խոսակցությունը պատժգամբում։ Իսկ մեզ բոլորիս հիանալի չեմպիոնատ։ Դա այո, դե խոսացինք, բայց իհարկե